Ես Միքայելն եմ, ունեմ պարտատոմսեր եւ բաժնետոմսեր։ CDA-ի on-line-ի միջոցով իմ արժե թղթերի մասին ողջ տեղեկատվությունը ես տեսնում եմ 1 հավելվածում։ Կատարում վճարումներ դեպոզիտար ծառայությունների դիմաց, տալիս վճարման հանձնարարականներ։ Մասնակցում եւ քվեարկում բաժնետերերի ժողովներին աշխարհի ցանկացած կետից։ Ինչպես։ Ներբեռնել եմ CDA on-line-ը, գրանցվել ու մուտք գործել։ Հավելվածում հասանելի է իմ արժե թղթերի մասին տեղեկատվությունը։ Փոխանցումներ բաժնում 1 հպումով տալիս եմ հանձնարարականներ։ Փոխանցեցի կնոջս։ CDA on-line-ի օգնությամբ բաժնետիրական ընկերությունները հրավիրում են ժողովներ, համակարգում ավելացնելով ժողովի մասին տեղեկատվությունը եւ փաստաթղթերը, որոնք անմիջապես հասանելի են դառնում բաժնետերերին։ Ես ընդամենը մուտք եմ գործում հավելված, ծանոթանում հարցերին եւ քվեարկում։ Ավելին, կարող եմ մասնակցել քարտուղարի կազմակերպած քննարկումներին։ Ժողովի մասին ողջ տեղեկատվությունը արխիվացվում է եւ հասանելի է նաեւ քվեարկությունից հետո։ Անհրաժեշտության դեպքում կապ եմ հաստատում ինձ սպասարկող հաշվի օպերատորի հետ, հաղորդագրություններ բաժնում։ Հավելվածի միջոցով ստուգում եմ կուտակային կենսաթոշակային հաշվիս մնացորդը եւ վերջին 10 գործարքները։ Դեպոզիտարիայի ծառայությունների դիմաց վճարումներ նաեւս կարելի է կատարել հավելվածի միջոցով։ CDA on-line-ով այս ամենը հեշտ է եւ արագ է։